Նոր Հայաստան հեռուստաընկերության եթերում լուրերի ժամն է, տաղավարում Սիրա Կոհանյանն է։ Ժամը 16:30-ի դրությամբ Արցախը Հայաստանին կապող Ստեփանակերտ Գորիս ճանապարհը Ադրբեջանի կողմից շարունակվում է արգելափակված մնալ, այս մասին հայտնում են Արցախի տեղեկատվական շտաբից։ Հայաստանի զինված ուժերի ստորաբաժանումները ժամը 12:13-ի ընկած ժամանակով հատվածում կրակ չեն բացել հայ-ադրբեջանական սահմանակոտու արևելյան և հյուսիսարևելյան ուղղությամբ տեղակայված ադրբեջանական դիրքերի ուղղությամբ։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը շարունակում է ապատեղեկատվություն տարածել, այս մասին հայտնում են Հայաստանի և Արցախի պաշտպանական գերատեսչությունից։ Արցախում գազի մատակարարումը վերականգնվել է, այս մասին տեղեկացնում է Արցախ գազ փակ բաժնետիրական ընկերությունը, ներկայումս իրականացվում են նախապատրաստական աշխատանքներ գազամատակարարումն ապահովելու նպատակով։ Հիշեցնենք, Հայաստանից Արցախ գազամատակարարումը խափանվել էր դեկտեմբերի 13-ին Ադրբեջանի կողմից։ Արցախը Հայաստանին կապող միակ ճանապարհը, Ադրբեջանը շարունակում է փակ պահել, այս մասին տեղեկացնում է Արցախի ներքին գործերի նախարարությունից։ Հաշվի առնելով Ադրբեջանի կողմից Արցախի հանրապետության շրջափակման հետևանքով ստեղծված իրավիճակը, ներքին գործերի նախարարությունը հասարակական կարգի և ներքին անվտանգության պատշաճ ապահովման նպատակով մայրաքաղաքում և շրջաներում ծառայությունը իրականացնում ուժեղացված ռեժիմով, ասված է նախարարության հաղորդագրության մեջ։ Եվրոպական դատարանը որոշում է կայացրել 3 Հայաստանի ներկայացրած միջանկյալ միջոցներ կիրառելու պահանջի վերաբերյալ։ Դատարանը որոշել է Ադրբեջանին ժամանակ տրամադրել մինչև 3 շաբթի դեկտեմբերի 19-ը Ֆրանսիայի ժամանակով ժամը 16-ը պատասխան ուղարկել Հայաստանի ներկայացրած պահանջի վերաբերյալ, որից հետո դատարանը կկայացնի վերջնական որոշում։ Հիշեցնենք, որ միջազգային իրավական հարցերով Հայաստանի ներկայացուցիչ գրասենյակը 3 դիմել է մարդու իրավունքների Եվրոպական դատարան, պահանջելով կիրառել միջանկյալ միջոցներ Ադրբեջանի նկատմամբ և պարտավորեցնել վերջինիս ապաշրջափակել Բերձորի միջանցքը։ Ադրբեջանի պաշտպանության նախարարության տարածած հաղորդագրությունն այն մասին, թե իբր ժամը 20-ի սահմաններում Հայաստանի զինված ուժերի ստորաբաժանումները կրակ են բացել հայ-ադրբեջանական սահմանագոտու հարավարևելյան հատվածում տեղակայված ադրբեջանական դիրքերի ուղությամբ, հերթական ապատեղեկատվությունն է, այս մասին հայտնում են պաշտպանության նախարարությունից։ Իսկ Արցախի պաշտպանության նախարարությունից էլ տեղեկացնում են, որ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունն այսօր արդեն 2-րդ անգամ ապատեղեկատվություն է տարածել այն մասին, թե իբր պաշտպանական բանակի ստորաբաժանումները խախտել են հրադադարի պահպանման ռեժիմը, մասնավորապես ժամը 20:10-ին կրակ բացելով ադրբեջանական դիրքերի ուղությամբ, այս մասին հայտնում են Արցախի պաշտպանության նախարարության մամուլի ծառայությունից։ Իսկ այժմ այլ թեմաներից, Նյու Յորքում արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը հանդիպում է ունեցել Միացյալ Թագավորության արտաքին գործերի նախարար Լորդ Թարիկ Ահմադի հետ։ Արարատ Միրզոյանը անդրադարձել է անվտանգային իրավիճակին Հարավային Կովկասում, ինչպես նաև Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների կարգավորմանը Լեռնային Ղարաբաղի հակամարտության շուրջ վերջին զարգացումներին։ Հայկական կողմը ներկայացրել է Ադրբեջանի կողմից Լաչինի միջանցքով տեղաշարժի արգելափակման, Լեռնային Ղարաբաղի գազամատակարարման խափանման հետևանքները, շեշտելով, որ Արցախը կանգնած է հումանիտար ճգնաժամի սպառնալիքի առջև և իրավիճակը չկարգավորվելու դեպքում կբերի աղետի։ Արարատ Միրզոյանը հանդիպում է ունեցել նաև ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի քաղաքական և խաղաղության հարցերով տեղակալ Ռոզմարի Դիկարլոյի հետ։ Հանդիպան ընթացքում նախարար Միրզոյանը անդրադարձ է կատարել Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների կարգավորման գործընթացի Լեռնային Ղարաբաղի հիմնահարցի հանգուցալուծման վերջին զարգացումներին։ Նախարար Միրզոյանը շեշտել է հայ ռազմագերիների հայրենադարձման անհրաժեշտությունը և Ադրբեջանի կողմից հարցի քաղաքական շահարկման անընդունելիությունը։ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը այսօր ընդունել է Հայաստանում Միացյալ Նահանգների արտակարգ և լիազոր դեսպան, մեր երկրում դիվանագիտական առաքելությունն ավարտող Լինդ Ռեյսին։ Արդյունավետ համագործակցությունը փաստող մտքերի փոխանակումից հետո Ալեն Սիմոնյանը նշել է, որ թեև դեսպանի դիվանագիտական առաքելությունը Հայաստանի համար ծանրագույն ժամանակաշրջանում էր, այնուամենայնիվ պաշտոնավարման ընթացքում մեր երկրների միջև հարաբերությունները հասել են ավելի բարձր մակարդակի։ Ալեն Սիմոնյանը շնորհակալություն է հայտնել Միացյալ Նահանգներին Լաչինի միջանցքի շուրջ ծավալվող իրադարձությունը վերաբերյալ հասցեական արձագանքի համար և նշել, որ Միացյալ Նահանգները առաջինն է արձագանքել միջանցքի արգելափակմանը։
Ազգային ժողովը երկրորդ ընթերցմամբ եւ ամբողջությամբ ընդունեց կառավարության կառուցվածքի եւ գործունեության մասին օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին եւ կից ներկայացված օրենքների նախագծերի փաթեթը եւ այսպես ստեղծվում է ներքին գործերի նախարարություն նոր օրենքով դադարեցվում է արտակարգ իրավիճակների նախարարության գործունեությունը ոստիկանության պետը եւ փրկարար ծառայության տնօրենը հանդիսանալու են ներքին գործերի նախարարի տեղակալներ ենթակա 3 մարմինների ղեկավարները շարունակելու են իրականացնել իրենց ծառայությունը ների ամենօրյա անմիջական ղեկավարումը իսկ քաղաքական պատասխանատուն լինելու է ներքին գործերի նախարարը Պետական եկամուտների մաքսանենգության դեմ պայքարի եւ Երևանի մաքսային սպասարկման կենտրոն մաքսատուն վարչությունների աշխատակիցների կողմից հայտնաբերվել է առանձնապես խոշոր չափի շուրջ 6 կիլոգրամ մարիխուանա Օրերս Երևանի ապավեն տերմինալ ընկերության մաքսային հսկողության գոտում Հայաստանի Հանրապետության պետական եկամուտների կոմիտեի մաքսանենգության դեմ պայքարի Եվ Երևանի մաքսային սպասարկման կենտրոն մաքսատուն վարչությունների աշխատակիցները համատեղ մաքսային զնման են ենթարկել Միացյալ Նահանգներից Fast and Safe ընկերության միջոցով ԻՄ-ի անունից 4 քաղաքացու անունով Հայաստանի Հանրապետություն ներմուծված միջազգային սուրհանդակային առաքանիները։ Զնման արդյունքում ներմուծված միջազգային սուրհանդակային առաքանիներից մեկու մարկափաթեթներից հայտնաբերվել է շուրջ 650 գրամ ընդհանուր քաշով մարիխուանա տեսակի թմրամիջոց։ Միջազգային սուրհանդակային մյուս առաքանիի փաթեթներից հայտնաբերվել է 1562 գրամ ընդհանուր քաշով մարիխուանա տեսակի թմրամիջոց։ Մեկ այլ քաղաքացու անվան Հայաստան ներմուծված միջազգային սուրհանդակային առաքանիից հայտնաբերվել է շուրջ 1050 գրամ ընդհանուր քաշով թմրամիջոց։ Իսկ մյուս միջազգային սուրհանդակային առաքանիի փաթեթներից հայտնաբերվել է 334 գրամ ընդհանուր քաշով մարիխուանա տեսակի թմրամիջոց։ Նույն օրը որոշում է կայացվել անցկացնել մի շարք անհետաձգելի օպերատիվ հետախուզական միջոցառումներ, այդ թվում վերահսկելի մատակարարում եւ գնում օպերատիվ հետախուզական միջոցառումը։ Օպերատիվ հետախուզական միջոցառումների ընթացքում որոշվել է կազմակերպել ներմուծված հիշալ միջազգային սուրհանդակային առաքանիների առաքումը եւ հանձնումը փոխանիված ցանկվածներով։ Նույն օրը պետական եկամուտների կոմիտեի մաքսանենգության դեմ պայքարի վարչության օպերատիվ հետախուզության բաժնի եւ օպերատիվ տեսչական բաժնի աշխատակիցների կողմից Երևան քաղաքի տարբեր հատվածներից, ինչպես նաև Արարատի մարզի Գեղանիս համայնքից առաքանիները ստանալուց հետո անմիջական ցակած կասկածի հիմքով ձերբակալվել եւ կոմիտեի մաքսանենգության դեմ պայքարի վարչությունը տեղափոխվել Հայաստանի Հանրապետության 4 քաղաքացի։ Միաժամանակ օպերատիվ հետախուզական միջոցառումների ընթացքում բարձվել է, որ հիշալ առաքանիները քաղաքացիները ստանալուց հետո պետք է փոխանցեին մեկ այլ անձի։ Օպերատիվ տեղեկություններ էին ստացվել, որ առաքանիները Հայաստանի Հանրապետություն ուղարկող ԻՄ-ն կրկին Միացյալ Նահանգներից Հայաստան է ուղարկել առաքանիների եւս մեկ խմբականակ, որում հնարավոր է կրկին արկալին են թմրամիջոցներ։ Մաքսային հսկողությանը ենթարկվել ուղարկված 7 առաքանին, արդյունքում առաքանիներում հայտնաբերվել է ընդհանուր եւս շուրջ 3 կիլոգրամ քաշով մարիխուանա տեսակի թմրամիջոց։ Ձերբակալված անձինք եւ հայտնաբերված թմրամիջոցները ներկայացվել են ՊԵԿ քնչական վարչություն, որտեղ նախաձեռնվել է քրեական վարույթ եւ կատարվում է նախաքննություն։ Պետական եկամուտների կոմիտեի տեղեկատվության եւ հասարակայնության հետ կապերի բաժին։ Ոստիկանության աշտարակի բաժնի քրեական հետախույզները օպերատիվ տվյալներ իրացնելով դեկտեմբերի 12-ին ժամը 20:15-ին աշտարակի Գրիգոր Ղափանցյանի փողոցում հայտնաբերել ու ձերբակալել են 38-ամյա մի տղամարդու։ Խուզարկությամբ տանից հայտնաբերվել է 500 գրամից ավել մարիխուանա, մեկ անձ կալանավորվել է։ Ոստիկանության աշտարակի բաժնի քրեական հետախույզները օպերատիվ տվյալներն իրացնելով դեկտեմբերի 12-ին ժամը 20:15-ին աշտարակի Գրիգոր Ղափանցյան փողոցում հայտնաբերել ու ձերբակալել են 38-ամյա մի տղամարդու։ Նրա խուզարկությամբ հայտնաբերվել են մարիխուանայի նման ողջ չորացված մանացված զանգված եւ ծխախոտի տուփ կաթուցիչներով։ Ըստ նրա հայտնաբերվածը թմրամիջոց էր։ Իրավապահները ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում պարզել են, որ տղամարդուն թմրամիջոցն իրացրել էր համակարգ Քացին։ Դեպքի արդի Վարագածոտնի մարզային քնչական վարչությունում նախաձեռնվել է քրեական վարույթ, որի շրջանակներում 38-ամյա աշտարակցին ներկայացվել է վարույթն իրականացնող մարմնին։ Նույն օրը 20:35-ին աշտարակի բաժնի ոստիկանները Թամազյան փողոցում հայտնաբերեցին ու ձերբակալեցին 57-ամյա մի տղամարդու։ Դատարանի որոշմամբ քրեական հետախույզները խուզարկեցին նրա տունը, որտեղից հայտնաբերվեց ու արգրավեց 15 փաթեթ 500 գրամից ավելի քաշով մարիխուանայի նման ող զանգվածով։ 57-ամյա տղամարդը կալանավորվել որվել է հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Ծանուցում Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։
Arașnagățum șurgerea zgon țarațiună și una cuvume dișca pastora baja numere catarume direnți hântiră în șana ruțean Tirahum Pahelov, ha care cortiiurea canciușarș. Marta Candirkerum, Hatkapes Arevelian, Sahmanagutu Barțun Knerum, Hora Zumere, Zinca Rauțian, Herta Pauțian, Dervaț, Knai Nuamenainiv, Ampopohe, Mustakan Zgonuțian, Barțar Karka Pauțian. Voșmi, Hocendot, Arașgang Cengarno, Tanumeng Merța Rauțun, Zgon, Acelor Joren, Voșmi Dervaluțun, Mesamar, Hântișce, Volor Hachtarelie. Տեսանելիությունն առաջնագծում բավարար չէ։ Եղանակն է խանգարում, տեղումներն ու քամիները գրեթե անդադարեն։ Օգնում են տեսադիտարկման սարքերը, ժամանակակից միջոցները։ Հիմնական ուշադրություն դարձնում ենք հակառակորդի ներխուժումներից, մեր դիրքերը անառիկ պահելու համար։ Տղաների պատրաստությունն այստեղ բարձր է, տարիների փորձից ու մարտական գործողություններից գիտեն, ինչպես կանխել սադրանքները, պատժել դիվերսիոն փորձի մասնակիցներին։ Կազմակերպված ենք ամեն ինչ ու վստահ ենք, որ հաստատ մենք կարանք այդ ամեն ինչը։ Եվ ամեն հերթապահությունից, ամեն գործողությունից հետո դիրքը սառնասրտորեն պահած տղաները պատերազմից, հետպատերազմյան բախումներից ու վերջին թեժ մարտերից հետևություններ են արել, աչալրջորեն շարունակել հայրենիքի պաշտպանությունը։ Ժամանակակից պատերազմները նոր լուծումներ են պահանջում նոր ենթակառուցվածքներ դիրքերում, խրամատներում, այնինչ անհրաժեշտ է տղաներն ունեն հրամկազմի աջակցությամբ իրենց ջանքերով կարողացել են ապահովել։ Փորձվում ենք, կոփվում ենք, սովորում ենք ավելի լավ ծառայությանը, շատ մանրուկներ կա, որ ավելի լավ ենք սովորում, որ ավելի լավ տիրապետենք։ Մարտունակությունը զորքի շատ բարձր է, կրակային պատրաստություն ամեն անգամ, ամեն դիրքեր բարձրանալուց առաջ պարտադիր կրակային պատրաստություն ենք անցնում, կարգապահությունը ընտիր է, ուժեղ է։ Օթային հրետանային հնարավոր հարձակումներից պաշտպանվելու համար նոր պայմանները ստեղծել են, կարողանալու են հուսալի պաշտպանության անցնել ու կրակն ընդունելուց հետո պատասխան պատժիչ գործողություններ վարել։ Դիրքերը պահում ենք անառիկ, պահում ենք մեր հայրենիքը, մեր ծննդավայրը։ Սամսոնը դիրքի ավակն է, ժամկետային ծառայությունից անմիջապես պայմանագրային անցած երիտասարդը, որ հայրենի հողի գինը լավ գիտի, ընտանիքով են հայրենիքի պաշտպան, ինքն էլ անմահ հերոսի եղբայր։ 200-ից ավելա ծառայում եմ հայոց բանակում, հայկական դիրքերում, ընտանիքում 3 տղա ենք, մեծ եղբայրս նույնպես պայմանագրային զինծառայող է, փոքր եղբայրս 44-օրյա պատերազմում զոհվել է, մարտական խաչ առաջին աստիճանի շքանշանակ իրա, ոնց որ այդ արդեն մեր համար մի մեծ պատասխանատվություն այլ է, որ մենք զգոն գանք, ծառայենք։ Պատերազմով անցած ու նորից հայրենանվեր ծառայությունը տանող տղաների հենակետն այլևս զինվորական սովորական կառույց չէ, տուն է և հիշողությունների հաս է, եղբայրացել են ու ծառայում են ոչ միայն իրենց, այլև անմահ զինակիցների փոխարեն։ Ոնց որ մին տանիք, տունը ոնց են գլում, մեր տանը մեր ընտանիքի հետ նույնն էլ ստեղը, ես էլ ատուն էլ իշտ տարբերություն, ստեղ ավելի շատ ենք լինում, քան Ստեփանը։ Եվ այս պատվաբեր առաքելության միակ նպատակն է արժանապատիվ խաղաղություն պարտադրել հակառակորդին ու թիկունքին հնարավորություն տալ հանգիստ ապրել ու զավակներին անվտանգ ու ապահով կյանք պարգևել։ Ծառայում ենք մեր ընտանիքի համար, մեր ազգի համար, որ խաղաղ երկնքի տակ ապրեն, կարենան իրանց մեր երեխը, կարենան իրանց ուսումը ավարտեն, իրանց ուզածին գնան հասնեն, իրանք էլ ծառայեն մեր պես, հետո իրանց կյանքը շարունակվի խաղաղ աշխարհում։ Որքան էլ ձյունն ու քամին փակում են ճանապարհները, թիկունքային ապահովումն անդադար է։ Հրամանատարները, տեղակալները բազմապատկել են ջանքերը, դիրքեր տանող ճանապարհները բաց պահելու, առաջնագծին սնուցող տեխնիկայի հասանելիությունը լիարժեք դարձնելու համար։ Մարտական հերթապահությունը արևելյան սահմանագոտում շարունակվում է։ Զգոնությունը սահմանին չի նվազում, ամեն պահի պատրաստ են անվրեպ գործել։ Դավիթ Դավթյան, Ռուբեն Նացականյան, Զինուշ։ Հայաստանում վերջին տարիներին նվազում են մանկական մահացության դեպքերը։ Այս ձեռքբերումը նաև պետության կողմից անվճար իրականացվող նորածնային սքրինինգային ծրագրերի արդյունքն է։ Մեր երկրում նորածնային սքրինինգային հետազոտության 6 ծրագիր է իրականացվում։ Հայաստանում վերջին տարիներին նվազում է մանկական մահացության դեպքերը։ Այս ձեռքբերումը նաև պետության կողմից անվճար իրականացվող նորածնային սքրինինգային ծրագրի արդյունքն է։ Բնածին ժառանգական հիվանդությունների վաղ ախտորոշման, ժամանակին բուժման կամ ախտաբանական վիճակի շտկման համար մեր երկրում արվում է սքրինինգային հետազոտության 6 ծրագիր՝ կոնքազդրային հոդի դիսպլազիայի, սրտի կրիտիկական բնածին արատների, անհասության ռետինոպաթիայի,
լսողության, ֆենիլկետոնուրիայի, բնածին հիպոթիրեոզի։ 2023-ին ներդրվելու է նոր ադրենոգենիտալ համախտանիշի նորածնային սքրինինգային ծրագիրը։ Այս հիվանդությունները ժամանակին չհայտնաբերելն ու չբուժելը կհանգեցնի երեխաների հաշմանդամության, երբեմն նաև մահվան։ Այսօր Սոր Սարգսյանի հիշատակի օրն է, վարպետի երազանքն էր, որ իր անունը կրող թատրոնը սեփական շենք ունենա։ Այս տարի ևս անկատար մնաց, կիսատ մնացին նաև Մնջախաղի թատրոնին խոստացված շենքն ու արդեն 11 տարի կառուցվող Երևանի կրկեսի շենքը։ 2022 թվականի անկատար խոստումներն ամփոփել է Անի Մնացականյանը։ Ուրեմն սա մի հետաքրքիր մտահղացում էր, որ մենք արեցինք, ճիշտ է, գաղափարը մերը չէ, մենք սա տեսել էինք ուրիշ տեղ արված և որոշեցինք մենք էլ անել։ Ուրեմն, երբ որ մոտենում ենք այս պատկերին, մենք տեսնում ենք թատրոնի պատմությունը ստեղծման օրից մինչև անելու օրը, ֆոտոներով բոլոր ներկայացումներից Սոր Սարգսյանի թատրոնի պատմությունն է սա, բայց կադրը որքան հեռանում ենք, ամբողջությամբ տեսնում ենք Սոր Սարգսյանի պատկերը, այսինքն երկու իդեա իրար հետ է, Սոր Սարգսյանը իր թատրոնի պատմության մեջ միաձուլված։ Սոր Սարգսյանի անվան համազգային թատրոնը 31-րդ անգամ տարին ամփոփեց սեփական շենք ունենալու մասին երազելով։ Հիմնադրման օրվանից թատրոնը կայանել է տարբեր հասցեներում։ Սեփական շենք ունենալու Սոր Սարգսյանի վաղեմի երազանքն այս տարի ևս անկատար մնաց։ Տեխնիկական ձգձգումներ են, բայց փոխնախարարը վերջում, որ նոր տնօրենին մեզ ներկայացնում էր, համարյա պաշտոնական հայտարարություն արեց, որ կարծում ենք, որ սեպտեմբերին նոր թատերաշրջանի բացումը շատ ճոխ ձևով կանենք արդեն նոր շենքում։ Նոր շենքում էլ տեխնիկան արդեն գնված է, տեղադրված է մի մասը, որը հնարավոր է տեղադրել, մնացածը շինարարը խոստացել է, որ մաքսիմում 6 ամսվա ընթացքում ավարտելու է։ Ինչպես ամեն տարի այս տարի ևս համազգային թատրոնը նոր ձեռքբերումներ գրանցեց։ Մոլորվածները Նյու Յորքում Վեներան Մուշտակով, 3 գույն ծիրանագույն, Հրաշագործը եւ այլն 6 նոր ներկայացում 2022 թվականին, պատմում է Դավիթ Հակոբյանը։ Համազգայինը եւ Գյումրի դրամատիկական թատրոնը միասին արեցին այս ներկայացումը, եւ այնտեղ են խաղում, եւ այստեղ են խաղում։ Մի քանի հատ այնտեղ են խաղում, մի քանի հատ գալիս են այստեղ են խաղում։ Եվ հաճելիորեն թե ասեմ, որ շատ սիրված ներկայացում ստացվեց, տոմս չկա։ Այսպիսով համազգային թատրոնի ձեռքբերումները չեն ավարտվում, մի շարք հրավերներ, մասնակցություն հեղինակավոր փառատոնների, հյուրախաղեր մարզերում ու Արցախում, արտավաստ մրցանակ տարբեր անվանակարգերում, այնինչ չհասցրեցին այս տարի կշարունակեն 2023-ին։ Նույնիսկ կես կատակ, կես լուրջ այս թատերաշրջանում հենց իմ նախաձեռնությամբ եղավ, որ համազգային թատրոնը շարունակում է 31-րդ թատերաշրջանը, հույս ունենալով, որ թատերաշրջանի փակումը կանենք նոր շենքում։ Երևանի Մնջախաղի պետական թատրոնի գեղարվեստական ղեկավար Ժիրայ Դադասյանը ավելի քան 20 տարի պայքարում է, որ Մնջախաղի պետական միակ թատրոնը շենք ունենա։ Այս տարի էլ չունեցանք, տարին ամփոփում է բեմադրիչը։ Այս տարի էլ չավարտվեց, չնայած որ այն հանգամանքին, որ որքան ես տեղեկացված եմ, պետք է 2020 թվականին ավարտվեր շինարարությունը, բայց հիմա արդեն այսպես ձգձգվում է, ինչ որ աշխատանքներ իհարկե տարվում են։ Մնջախաղի թատրոնում ևս տարին հագեցած էր 3 նոր ներկայացում թատրոնի ամբողջ ռեսուրսն օգտագործելով։ Երկու ներկայացումները դրանք մանկական ներկայացումներ էին, և ինչպես ցույց տվեց մեր հանդիսատեսի այսպես հոսքը, դրանք սպասված էին։ 2017 թվականին ազգային գրապալատի շենքը տրամադրվեց Մնջախաղի թատրոնին, այս պահին դերդանդաղ ընթացքի մեջ են շինարարական աշխատանքները։ Դադասյանը հիշեցնում է, 2024 թվականին Մնջախաղի թատրոնը կնշի ստեղծման 50-ամյակը։ Կարողանանք դռները մեր բացել, գոնե 50 տարեկանում մեր տան դռները բացենք։ Անկատար խոստումների ցուցակի առաջին հորիզոնականում շարունակում է մնալ Երևանի կրկեսի շենքը։ Նախատեսված է մյուս տարվա վերջը, որպիսի բացում լինի։ Մի որոշ փոքր ժամանակ էլ թող բոլորը սպասեն և կունենանք շքեղ կրկես Հայաստանը։ Ըստ բոլոր տվյալների և ինժիները և բանը կրկեսի, ասում են, որ պետք է տարեվերջին հասցնեն։ Թատրոնի գեղարվեստական ղեկավար Սոս Պետրոսյանը այլևս չցանկացավ հարցազրույց տալ այս թեմայով, միայն ինչպես միշտ նշեց, որ շենքը պատրաստ կլինի հաջորդ տարի։ Ура!
2012 թվականն էր, երբ քանդվեց Երևանի կրկեսի շենքը, նախագծի նոր շենքը պետք է պատրաստ լիներ 2015 թվականին։ Հիշեցնեմ, 2022 թվականը մոտենում է ավարտին։ Անիմ Նացականյան, Ժորհով Սեփյան, Իրական Լուրեր։ Երևանի պատմության թանգարանում պահպանվող ավելի քան 30,000 փաստաթուղթ ու լուսանկարի այս տարի Երևանի քաղաքապետարանի աջակցությամբ թվայնացվել։ Ինչու առաջին հերթին փաստաթղթերը եւ լուսանկարները թվայնացվեցին, կպատմեն քաղաքապետարանի գործընկերները։ Մենք վերադարձանք իսկ այժմ միջազգային անցուդարձից։
Եվրամիությունը ընդունել է Ռուսաստանի դեմ պատժամիջոցների 9-րդ փաթեթը։ Նոր փաթեթով Եվրամիությունը որոշել է ընդլայնել դաշնության արտահանման համար արգելված և պատժամիջոցների ցուցակում հայտնված ապրանքների ցանկը, ներառելով սարքավորումներ, որոնք երկիրը կարող է օգտագործել ավիացիոն և տիեզերական արդյունաբերության մեջ։ Նոր պատժամիջոցները պետք է ազդեն նաև ռազմաարդյունաբերական համալիր և դաշնության տնտեսության մի շարք այլ ոլորտների վրա։ Ուկրաինայում պատերազմը սկսվելուց ի վեր Միացյալ Նահանգները այս երկրին ամեն ամիս վերջին հաշվով հատկացրել է 2 միլիարդ դոլար, հիմնականում զենք ու զինամթերք գնելու մարզումներ անցկացնելու նպատակով։ Արևմուտքի այս աջակցությամբ Ուկրաինան 1 տարում կարող է հետ վերցնել Ղրիմը։ Ուկրաինան Ռուսաստանի հետ հայտնվել է հրետանային մենամարտի բովում։ Ուկրաինացիները այստեղ ամենամեծ հաջողությունները գրանցում են ԱՄՆ-ի կողմից հատկացված բրիտանական արտադրության M777 մագնիշի հաուբիցների մեծ շարժունակությամբ հրետանահրթիռային համակարգերի HIMARS-ի միջոցով։ Ինչպես Եվրոպայում ԱՄՆ-ի բանակային ուժերի հրամանատար գեներալ լեյտենանտ Բեն Հոջերսն է ասում, դրանից ոգևորված Ուկրաինայում այսօր նորացին հարյուրավոր տղաների են անվանակոչում HIMARS։ Մինչ օրս ԱՄՆ-ն 20 HIMARS է մատակարարել Ուկրաինային, ինչպես նաև Գիմլերս մագնիշի հրթիռներ այս HIMARS համակարգերի համար, որոնք ունեն մոտ 90 կիլոմետր հեռահարություն։ Գեներալ լեյտենանտի խոսքերով ավելի նախընտրելի է բանակային տակտիկական հրթիռային համակարգը, որի հրթիռները HIMARS-ից արձակվելու դեպքում ունեն 300 կիլոմետր հեռահարություն։ Եթե ուկրաինացիները դա արդեն ունենային, նրանք այսօր կհարվածեին Սևաստոպոլին և Ղրիմի ներսում գտնվող այլ կարևոր թիրախների, ասում է նա։ Ուկրաինան մինչ այժմ օգտագործել է ամերիկյան արտադրության Switchblade և Phoenix Ghost մագնիշի անօթաչու թռչող սարքեր, թուրքական Bayraktar-ներ։ Ուկրաինացիները հիմնականում իրենց անօթաչու թռչող սարքերի գործողությունները վերածել են արվեստի ձևի։ Այսօր նրանք հեշտությամբ են հաշվարկում ռուսական ուժերի դիրքերը և թե որ ուղղությամբ ավելի հարմար կլինի նրանց ոչնչացնելը, ասում է գեներալը։ Սակայն այս պահին Ռուսաստանը անօթաչու սարքեր է ստանում Իրանից։ Պենտագոնի տվյալներով Ռուսաստանը իրանական արտադրության հարվածային հարյուրավոր ATS-ներ է տեղակայել Ուկրաինայի կարևոր ենթակառուցվածքները թիրախավորելու համար։ Դրանց հենց երկնքում չեզոքացնելու համար ուկրաինական ուժեր օգտագործում են հակաօդային պաշտպանության համակարգեր, ինչպիսին է ամերիկյան արտադրության Stingers-ը։ Այն ջերմորսի չրթիռ է, որը ունի մոտ 5 կիլոմետր հեռահարություն։ Վերլուծաբանները ասում են, որ ուկրաինական ուժերին հաջողվել է խոցել Ռուսաստանին պատկանող իրանական անօթաչու թռչող սարքերի 60-ից 85%-ը։ Անցյալ ամիս Պենտագոնը Ուկրաինա առաքեց 2 NASAMS հրթիռային համակարգեր, որոնք կարող են թիրախավորել անօթաչու սարքերը, ինքնաթիռները և թևավոր հրթիռները։ Սակայն Ուկրաինան դեռևս պայքարում է պաշտպանվելու համար ռուսական Իսկանդեր մագնիշի բալիստիկ հրթիռից, որը հասնում է ուկրաինական տարածքի խորքերը։ Պենտագոնը այս առումով քննարկում է Ուկրաինային Patriot մագնիշի հրթիռներ ուղարկելու հարցը։ Սակայն այդ զենքը օգտագործելու համար ուկրաինացի զինվորականները պետք է անցնեն 5 տարուց մինչև 1 տարվա մարզումներ։ Ինչպես ռազմագետներն են ասում, եթե արևմուտքը շարունակի Ուկրաինային այս եռանդով աջակցելու ուղին, Ուկրաինան մինչև եկողաշուն կկարողանա հետ վերցնել Ղրիմը։ Ադամ Վանեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։ Փյու հետազոտական կենտրոնի համաձայն վերջին հարցումները ցույց են տալիս, որ Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենի նկատմամբ առկա է մեծ վստահություն, որին հիմնականում համարում են ուժեղ առաջնորդ։ Մինչդեռ Դաշնության նախագահ Պուտինի նկատմամբ վստահությունը անկում է ապրել անցյալ տարի Ուկրաինայի դեմ նրա սկսած անհիմնան ներխուժումից հետո։ Իսկ ինչ կլիներ, եթե Պուտինի վարկանիշը լիներ ավելի բարձր, քան Բայդենինը։ ԱՄՆ-ում կոնգրեսի միջանկյալ ընտրություններից հետո երկրի նախագահ Ջո Բայդենը հանդիպումներ ունեցավ ասիական տարածաշրջանում մի շարք երկրների առաջնորդների հետ, հայտարարելով, որ ընտրություններից հետո ինքն իր դիրքերն ավելի ամրապնդված է զգում։ Նույն հարցումների համաձայն ընտրությունները հաջողություն չգրանցեցին նախկին նախագահ Թրամփին աջակցող հանրապետականների համար։ Բացի այդ, արտասահմանյան երկրներում Թրամփի նկատմամբ նկատելիորեն բարձրացել է Ջո Բայդենի վարկանիշը։
Փիուի հարցումների համաձայն 18 երկրներում չափահաս անձանց 58% ասում է, թե վստահ է, որ համաշխարհային հարցերում Բայդենը վարում է ճիշտ քաղաքականություն։ Ինչպես հետազոտական կենտրոնի ղեկավարներից Ռիչարդ Ռայքն է ասում, հարցումները անցկացված երկրներում մարդկանց մեծամասնությունը Բայդենին նախընտրում է Թրամփից, սակայն հայրենիքում Բայդենի ժողովրդականությունը չի համընկնում արտերկրում անցկացված հարցումների թվին, այստեղ նրա վարկանիշը տատանվում է 40%-ի շրջանում։ Վերլուծաբան Էլիզաբեթ Շեքլֆորդը հաստատում է այն միտքը, որ երկրների մեծ մասում նախընտրում են Բայդենի վարած քաղաքականությունը։ Նրանց գոհացնում է այն հանգամանքը, որ Բայդենն Ամերիկան վերադարձրեց դեպի միջազգային քննարկումների սեղան, ասում է նա։ Բայդենի տեսակետները արտերկրում կտրուկ հակադրվում են Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի տեսակետներին, և Փյուի ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ համաշխարհային հարցերում Պուտինին վստահում է միջին հաշվով միայն 9%-ը։ Ռիչարդ Ուայքի խոսքերով, երբ խոսքը վերաբերում է Ռուսաստանին, այստեղ գրանցվում է անցած բոլոր ժամանակներում ամենացածր վարկանիշը։ Աշխարհի մի շարք երկրների ղեկավարների պես Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը շնորհակալություն հայտնելով Բայդենին ասել է, որ եթե Ռուսաստանին տրվեր անվերահսկելի կերպով գործելու հնարավորություն, այսօր կայունություն չէր լինի աշխարհի և ոչ մի հատվածում։ Արամ Վանեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։ Տաղավարում ինձ է միացել իմ գործընկեր Լուսինե Ղարսայանը, ով առավել մանրամասն կներկայացնի միջազգային լրահոսից կարևոր դրվագներ։ Խնդրեմ, Լուսինե։ Շնորհակալ եմ։ Ֆինլանդիայի արտգործնախարարությունն անդրադարձել է Լաչինի միջանցքի փակմանը։ Մեջբերում եմ։ Ֆինլանդիան խորը մտահոգությամբ է հետևում Լաչինի միջանցքի շուրջ վերջին զարգացումներին, այս իրադարձությունները կարող են վտանգել շարունակվող խաղաղության գործընթացը, որն ուղղված է բարգավաճ և կայուն հարավային Կովկասի կայացմանը։ Նշված է Ֆինլանդիայի արտգործնախարարության Թվիտերյան միկրոբլոգում։ Միացյալ Նահանգների կոնգրեսի ներկայացուցիչների պալատի անդամներից Քեթի Փորթերը նույնպես Լաչինի միջանցքի փակման վերաբերյալ գրառում է արել, որում մասնավորապես «Աստված է, կրկին մեջբերում եմ»։ Ադրբեջանի կողմից Լեռնային Ղարաբաղի համընդհանուր շրջափակումը ձմռան սկզբին սպառնում է 120 000 հայերի։ Մենք պետք է պատասխանատվության ենթարկենք Ադրբեջանի կառավարությանն այս չարաշահման համար, սկսելով Միացյալ Նահանգների օգնությունը սահմանափակող գործող օրենքի ամբողջական կիրառումից, նշել է կոնգրեսականը։ Թուրքիայի արտգործնախարարը հեռախոսազրույց է ունեցել Իրանի արտգործնախարարի հետ, Մևլութ Չավուշօղլուն և Հոսեյն Ամիր Աբդոլահյանը քննարկել են տարածաշրջանում զարգացումները, ինչպես նաև երկկողմ հետաքրքրության հարցեր։ Լրատվամիջոցների տվյալներով Աբդոլահյանը Թուրքիայի արտգործնախարարին ասել է, որ Սիրիայում ցամաքային գործողությունները չեն օգնի արկա խնդիրները լուծելուն։ Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոն դեկտեմբերի 19-ին Մինսկի անկախության պալատում բանակցություններ կվարի Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի հետ, ով աշխատանքային այցով կմեկնի Բելարուս։ Կողմերը մանրամասն կքննարկեն ռուս-բելարուսական ինտեգրման ամենահրատապ հարցերի ողջ շրջանակը, նշված է հաղորդագրությունում։ Այնուհետև նախագահները դեմ-առ-դեմ հանդիպում կունենան, որից հետո, ինչպես ակնկալվում է, հանդես կգան հայտարարություններով և կպատասխանեն լրագրողների հարցերին։ Պայթել է Բերլինի հյուրանոցներից մեկի նախասրահում գտնվող հսկայական ակվարիումը, որի մեջ կային 1500 արևադարձային ձկներ։ Այն հեղեղել է հյուրանոցը և մոտակա փողոցները։ Ակվարիումն ուներ 14 մետր երկարություն և 2003 թվականի դեկտեմբերին հայտնվել էր Գինեսի ռեկորդների գրքում որպես աշխարհի ամենամեծ գլանաձև ակվարիում։ Ապակու բեկորներից երկու մարդ վիրավորվել է։ Պատահարի պատճառների մասին առայժմ տեղեկություններ չկան։ Ֆրանսիայի Լիոն քաղաքի շենքերից մեկում էլ խոշոր հրդեհ է բռնկվել, ինչի հետևանքով 10 մարդ զոհվել է, այդ թվում 3-ից 15 տարեկան 5 երեխա, 14 մարդ վիրավորվել է, 4-ի վիճակը գնահատվում է ծանր։ Նշվում է, որ հրդեհը բռնկվել է 7 հարկանի շենքում գիշերը ժամը 3-ին։ Ըստ տեղեկությունների, հրդեհը սկսվել է առաջին հարկից և արագ տարածվել շենքում։ Հրդեհի պատճառները առայժմ ճշտվում են։ Սիրակ, շնորհակալ եմ։ Շնորհակալություն, Լուսինե։ Իսկ այժմ Հայաստանում սպասվող եղանակի մասին, դեկտեմբերի 17-ից հելեկը և 29 առանձին շրջաներում սպասվում են թույլ կարճատև տեղումներ և մառախուղ։ Դեկտեմբերի 17-ից 21-ը սպասվում է առանց տեղումների եղանակ, օդի ջերմաստիճանը դեկտեմբերի 20-ին և 21-ին Լոռիում, Տավուշում, Սյունիքում և Արցախում կնվազի 8-ից 10 մմ։ Այսքանը կանխատեսված եղանակի մասին։ Շնորհակալ եմ։ Ամփոփ տեղեկատվությամբ եթերում Իրական Լուրերն էր։ Հաջողություն։